շատ կասկածելի է այդ ամեն ինչը, ինքը թե տեսանյութը, դեք ես այստեղ երկու տարբերակ եմ տեսնում, մեկ կամ ինչ-որ մարդը, որը հայտնվել է, ես գրել է մի քանի ամիս առաջ, որպես աջակից, ինչպես մնացածները սովորաբար, որ համախոհ են, ուզում են պայքարեն, եւ բնականաբար այնպես չոր այդ մարդկանց ինչ-որ ամեն ինչ ստուգում է, գալիս են, գնում են, ու մի տարբերակ է նա, որ ինչ-որ իր մոտ հատուկ, ինչ-որ նպատակով այդ մարդուն ուղարկել են, ձայնագրել են այդ ամեն ինչը, բնականաբար շարկելու համար, եւ երկրորդ տարբերակը, որ մի քիչ վատ տարբերակա, չեմ ուզում մտածել դա, բայց որ ի սկզբանե նույնիսկ այդ մարդու հայտնվելն էլ ինչ-որ հանգամանքներում եղել, ու էլի պայմանավորված, չեմ առաջ ընկնի այս տարբերակի վրա, բայց ամեն ոչինչ էլ պետք չի բացառել, նկատի ունենալով իշխանությունների գործելաոճը։ Գիտեք, մենք այս երկու տարիա պնդում ենք, հատկապես ինչքան գործը առաջ է գնում, որ հայրս երբեք կամ մենք երբևիցե ոչ նպատակ ունենք խոչընդոտելու, ոչ ինչ-որ ցուցմունք կա գործի մեջ, որը կուզեինք, որ փոխվեր։ Միակ անհամաձայնությունը ցուցմունքների հետ հայրս էլ ասել է Արշակ Կարապետյանի ինչ-որ մի նախադասության հարցը։ Ուրիշ ցուցմունք, ինչ-որ դուժողի անհասկանալի է, դա ինչ ձև պետք է փոխվի կամ թե ինչ ձևով պետք է դա մեզ վնասի, հասկանում եք, չկա գործում նման բան, ինքը աբսուրդ է այն էլ, ինչ որ նման բան որ անի մի մարդ, որին ճանաչում ենք ասենք 3 ամիս, էլի ինքը ինքնին աբսուրդ է, հետո երկրորդը ինչի է դա արվել հենց 3, հաստաբաններն էլ խոսել են դրանից, ես էլ գտնում եմ միանշանակ նույն այսօրվա որոշման վրա ազդելու նպատակ կանոնացել, քանի անգամ մենք տեսանք, որ երբ դատավորը գտնում է խորհրդակցական սենյակում, ինչ որ նման բաներ են անում, էլի։ Բայց փաստացի միշտ է եղել գաղափարակիցը Լևոն Քոչը, Ռոբերտ Քոչյանի կներեք, եւ նա նաեւ դուք հետաքրքրվել եք այս 3 ամիսների ընթացքում, թե ով է միացել ձեզ, կամ միգուցե 3-վա տեսանյութի հրապարակումից հետո դուք ուսումնասիրել եք ձեր, հա, դիմակիցների մեջ ով է նա եղել, ինչ այս 3 ամիսների ընթացքում ինչպես է իրեն բահել որպես աջակից։ Գիտեք, եկել է, ես ոնցամ ճանաչում եմ, ինչպես որ շատերին բարևում ենք, եղել է ինչ որ հարցով գան, փորձեն ինչ որ ծրագրեր առաջարկեն, այսինքն պայքարի հետ կապված փողոցային, հասկանում եք, ու նույն վերջին ինչքան ժամանակ է, որ կան նաև ինչ որ փողոցային, այսպես ասած, ցույցեր, կային նաև մարդիկ աջակիցների մեջ այս ժամանակի ընթացքում, ովքեր ինչ որ սխալ են պահել, ինչ որ խոստումներ են տվել մարդկանց, որ շատ առաջ են գնացել, ու այդ մարդկանց, որ իմացել ենք մեր շարքերից, ուղղակի խնդրել ենք, շնորհակալություն ենք հայտնել, ասել ենք, խնդրում ենք մի էլ պետք չի գալ, գնալ, ինչ արել եք, շնորհակալ ենք դրա համար։ Այսինքն այնպես չի, գիտեք, որ ով աջակից ան, ինչ որ գալիս է, գրանցվում է, թուղթ տաստան, ինչ որ մարդիկ են, համախոհ են, գալիս են, ամեն մեկը կարող է մի տեսակ լինի, մեկը մի պատկերացում ունի, մեկը գալիս է ինչ որ մտածում է, որ հետագայում պետքա իշխանություն լինես, ինքն էլ ինչ որ դրա մեջ լինի, մյուսը ուղղակի իրոք էս անարդարության դեմ ապրում։ Իշխանությունները էս ամեն ինչը, ես չգիտեմ, իշխանությունները ոչ թե փորձում են, այլ որս ամեն միջոցով կալանքի տակ են պահում ու չնշում են գործադրում դատարանների վրա, այսինքն դա միանշանակ։ Մնացած ես չեմ կարծում, որ իրավական հետևանքը, այսինքն այն տեսագրությունը, ձայնագրությունը, որ դուք տեսաք, այդ անձին ու կատման Բաժան Մկրտչյան, իրավական հետևանքը ձեզ որը պետք է լինի։ Ոնց է օրենքով նախատեսված, ինչ որ օրենքով նախատեսված է, դա էլ պետք է լինի։ Ես այսօր ինչքան հասկացա դուք, չէ՞, հարցազրույց եք վերցրել իրենից, եւ ոնց որ թե ինչ որ բարձաբանումներ իրերդին փորձել է, դա ինչ ասեմ, թող առաջ գնա նայեն, ուղղակի հասկանու եք, ի սկզբանե այդ հավատն էլ չկա իրապահ համակարգի հանդեպ, իրանց մղումն էլ շատ լավ հասկանում ենք ու տեսնում ենք վերջին գրեթե 2 տարվա մեջ, որ ոչ թե ինչ-որ բան պարզելու մեջ է իրանց նպատակը, այլ մեղա ամեն կերպ ինչ-որ կեղտոտել, անունի հետ խաղալ, շատ ցածր ճղճիմ քայլ էր այս ամեն ինչը, հատկապես նման օրով անել էր։ Իսկ մնալ տեսանյութ տարածվեց պարոն Քոչարյան, դուք նստած էիք արվեստի ներկայացուցիչների հետ, մասնավորապես Նունե Եսայանի, Ավոխ Խալաթյանի, և նրանք այն մարդկանցից են, ովքեր ստորագրել էին Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու հայտարարության տակ, դա էիք պայմանավորվում նրանց հետ։ Ոչ, բացարձակապես դա իմիջայելուց 2 ամսվա տեսանյութ է, ես չգիտեմ էտ ով ատենց նկարել, ու երևում է, որ հեռախոսով նկարած չէին, ինչ որ ես հասկացա, ոնց որ թե լուրջ նկարած է, 2 ամսվա գրեթե տեսանյութ է, ես իմ ընկերների հետ նստած էի, ու պատահական տեսա, որ իմ կողմից չաթարգված ունեն, ես այն Ավոն Խալաթյան, եկան նստեցին, մոտեցա, բարևեցի,
նստեցի մի քիչ, շուտ խոսեցի, չեմ հիշում ինչ շուրջ ենք խոսել։ Բայց այդ քան հորդոր չի եղել արվեստի ներկայացուցիչներին, ոչ այդ տեսանյութի կապակցությամբ առհասարակ նման հայտարարություն։ Նախ այդ դրա հետ կապված ստորագրությունների հետ կապված վստահ եմ պետք է հարցնեք, դրա հետ կապված էլ ասեմ, չկա գետ 1-ը նշված ցուցակի մեջ, ով համաձայնություն չի տվել։ Բայց իրենք երկում են, երկում են, Կարեն Գրիգորյանն ասում է, հնարավորապես տեղյակ չէր, որ ազատության մասին։ Դե ուղղակի ես ինձ թույլ չեմ տա, մենք մեզ թույլ չենք տա համապատասխանապատվությունները ներկայացնենք այդ մարդկանց ինչ որ ավելի վատ վիճակի մեջ չդնելու համար։ Ես նորից շնորհակալ եմ բոլորին, ովքեր միացել են։ Ով կա գետ 1-ը չկար համաձայնություն տված չլինի։ Եթե ինչ որ մարդ կա, միանալը, միանալը։ Մի մասը, այսինքն դուք ձեր վերահսկողությամբ արվել ձեր կոորդինացիա։ Մենք իմացել ենք, որ նման բան կատարվում է բնականաբար։ Բայց ի՞նչ ապացույցների մասին է խոսքը։ Համապատասխան մարդիկ, ովքեր զանգեր արել են, մարդկանց հետ խոսել են, չեմ ուզում խորանամ այդ մասը, չեմ, դե վստահ եմ, որ բնականաբար եղած կլինի, ինչ-որ կոլեգաները, ինչ-որ մարդիկ նաև հաշվի, այսինքն ձեզ թումանա պետք է ստորագրի, որ դրանով պարզ լինի։ Չէ, ինձ թվում է, այնուամենայնիվ եկեք հայելի վերադառնամ թեմային։ Նայք, չկա գետ 1-ը, որի անունը դրվել է այդտեղ առանց իրենց համաձայնության, դա միանշանակ։ Ստորագրություն որպես այդպիսին ֆիզիկապես չի եղել, ինչքան որ ես հասկացա հետո, այլ ոնց որ հայտարարությունը միանալու մասին ախսվեց։ Այսօրվա դարում ոչ մեկ ինձ փաստացի չի ստորագրում, դա ենթադրվում է, որ միանում ես համաձայնը։ Իհարկե, իհարկե, եթե ինչ որ մարդ կա, որ տեքստին ինչ որ ձև ծանոթ չի եղել, ես չգիտեմ ում թերացումն է դա, ես ներողություն եմ խնդրում դրա համար, բայց գրեթե դա բացառում եմ, ու հատկապես այն մարդկանցից, ովքեր ինչ օրինակ մի մասը կային, եթե նկատեցիք, ասեցին, որ դե չենք ստորագրել, այսինքն ստորագրել, ես ինչ որ բառախաղի վրա բանը գնաց, ճիշտ ասում, ֆիզիկապես չի ստորագրել, բայց ինքը միացել է դրան, ու ինչ նայել են նույն այդ սենց հարձակումը, որ եղավ իրանց վրա, թե սոցբաներով, թե նույն մեդիաները, չէ՞, սաղը զանգում էիք, ինչ-որ մարդկանց են մեղավորի զգացողությունը, ով որ հետ է կանգնել այդ ամեն ինչից, էլի չեմ մեղադրում, ինչ որտեղ հասկանում եմ, գիտեք, հանրային մարդիկ են, մի քիչ քննադատությունը ավելի ծանր է իրանց համար, բեմ են բարձրանում, միգուցե շատ ավելի զգացմունքային են տանում այդ ամեն ինչը։ Ինձ թվում է, հանրությունը, գիտեք, մի քիչ սխալ է ասել, որովհետև մենք ունենք ինչ-որ իրականություն ու նաև ունենք ինչ-որ սոցանցային իրականություն, որը շատ հաճախ իրարից տարբեր մարմնովազն նույնի չէ։ Այսինքն այդ ֆոնը ստեղծվեց։ Ի վերջո ո՞վ էր Չէ, տարբեր է, ուղղակի նույն այն նյութը, որը պետք է հայտնվի Facebook-ում մնացած տեղը, մարդիկ շատ ժամանակ հուսալում են։ Դուք ասում եք, գիտեք, ես այստեղ եմ, էլի աշխատում, օրինակ, որ բան անեմ Չերևան, էլի ինչա պետք զորակվեմ ձեր համար, ես անեմ նա։ Այսինքն այդ հարձակումներից մարդիկ բոլորը չոր պատրաստ են դիմանալու, կային մարդիկ, իհարկե, որ շատ նաև ուղիղ ասեցին, հա, միացել ենք, խնդիր չկա, կային մարդիկ, որ փորձեցին ինչ որտեղ մեղմել դա, դե մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, հենց տեքստը որ կարդաք, բնականաբար ասում եք քաղաքականության մասին չխոսք, ավելի ինչ որ հումանիստական քայլ էր, որ ոչ մեղավոր են իրանք որոշում, ոչ, բայց իրանք էլ պետք է ինձ թվում է կարողանային դա պարզ ասել, որ այստեղ մենք չենք ասում, որ պետք է ինչ որ գործը կարճվի կամ չպիտի ընդհանրապես դատվի, ուղղակի ինչ կարիք կա այդ մարդու նման անցյալով, նման կենսագրությամբ ամեն գնով պահել բանի տակ, էլի։ Ի վերջո ո՞վ էր կազմակերպիչը այդ։ Հանձնախումբը։ Ի՞նչ հանձնախումբ։ Հանձնախումբը, որը Աղվան Վարդանյանն ու նարեց, ստեղծել էր նախորդ։ Որը նաև դուք եք այո կոորդինացնում։ Ո՞ր կոորդինացնում։ Ես տեղյակ եմ ասել, մենք խոսում ենք բնականաբար, քննարկում ենք այդ ամենը։ Բայց ապացույցներ ունենք, որ բոլորը կազմակերպել է, ինչքան որ ես գիտեմ, որոշ մարդկանց մասով իրենց համաձայնության այսպես է ստացած։ Ապացույցները հանգել են, որ ավելի չեմ ուզում։ Աղվան Վարդանյան, ասացիք մի բան, հիշեցի, ինքը հայտարարում էր, որ 60,000 քաղաքացիներ պահանջում են Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակումը, բայց 60 անձի ստորագրություն, որը այստեղ հնարավոր է շփոթել, թե դա այլ թվի մասն է։ Չէ, այլ թվի մասն է, դա սովորական քաղաքացիների մասն է խոսքը, այսինքն ոչ հայտնի, ոչ մշակույթի։ Նշվում էր, որ այդ ստորագրությունները ինչ որ այսպես չակերտավորած կերպերի միջոցով են ձեռք բերվել, թե իբր Շարլ Ազնավուրի ու
վայլենիշ տեղեկություն է։ Անկեղծ ասած, ես ինձ եմ լսում Չարլզ Նորուդի տափած հարցը։ Չեմ կարծում նման խնդիր չկա։ Ես ինձ թվում է, եթե ճիշտ լավ աշխատվի, այդ 60,000-ը շատ ավելի շատ կլինի։ Այսինքն դա մարզերում, Արցախում տեղի ունեցած նաև on-line, նաև on-line հարցն է։ Այստեղ ուղղակի կարող են նաև on-line-ին մասնակցել են մեր արտերկրից քաղաքացիներ։ Միակ երևի թե բանը սա կարող է լինի։ Այսինքն պարոն Քոչարյան, դրացում հարցին ստացվում է այնպես, որ պարոն Քոչարյանը երկրորդ համանորը պիտի բանտում անցկացնի, քանի որ նա արդեն ստացվում է այդպես, քանի անգամ դուք բնդում եք, հիմա արդեն բոլորս միասին կարող ենք դա ասել։ Դրա ինչի՞ չեք կարծում, այն ինչպես կվերաբերվեք այդ դատանի որոշումը, ասում եք սпасելի էր քրտին։ Գիտեք, այն ես բազմից եմ ասել, այն մթնոլորտը, որ կա, այն ինչը կատարվում է այս մեր դատական իշխանության հետ, դատավորների հետ, նորից չթվեմ, հա, այս խախտումները, որ մենք տեսնում ենք, այն ահռելի ճնշումը, որ կա, երեկվա տեսանյութն էլ է դրանցից մեկը, նույն մշակույթի գործիչների վրա այդ հարձակումն էլ է, նույն այդ ամեն ինչ մեջ տեղավորում։ Ուղղակի այդ մթնոլորտում սпасել, որ ինչ որ դատավոր պետք է հերոսանա, հիմա պատկերացրեք Ռուսնա Աբգարյանի վիճակը, երբ որ հիմա թողել է, դուք պատկերացնեք ինչ կկատարվեր հետը։ Վերջիվերջո անցած անգամ, երբ որ հորս արձակը ազատ են արձակել, հաջորդ օրը Հայաստանի Հանրապետության վարչապետը կոչ արել շրջափակել դատարանները։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Աշխարհում տես բան, չլսված բան է, էլի։ Պարոն Քոչարյան, ես օրինակ է, չէ՞, այդ ամենը, չէ՞, հետո դատավորին են գործարարությունը։ Պարոն Քոչարյան, քանի որ դատարանը գրավ կիրառել Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ մերժում է պատճառաբանելով առաջնաճանը ամեն դեպքում, որ նա խոչընդոտի գործի քննությանը։ Հիմա ինչ է կարծում, այս տեսանյութը եւս մեկ ապացույց չէ, որ գործի խոչընդոտը։ Այսքան ուրիշ ապացույց կար։ Եվս մեկ ասում եմ, ապա այո, չէ, եւս մեկը նշանակում է, որ ինչ-որ բան կար, ուրիշ կա։ Ըստ դատարան, դատարան հենց էտա չի ասել, որ կա, բայց մենք էս մի տարի ու կեսը հենց էտ ենք ասում, որ որտեղ կա ապացույց։ Դատախազները չեն կարողանում յետ մեկ բան նշել։ Դե ասում են ազդեցիկ է, ես չեմ կարող ազդեցիկ։ Հիմա հետո ճզում ասեմ, հենց էտա, նույն էս ինչ է բողոքը վերվել էստեղ։ Բողոքը ինչ է վերվել էստեղ։ Բողոքը վերվել է էստեղ, որովհետեւ ոչ մի պատճառաբանական մաս չկա, թե ինչով կարող։ Դա պաշտպանական Աննա Դանիբեկյանի վճռի մեջ ոչ մի կետ չկար, նշած թե ինչով կարող է խոչընդոտել կամ եթե ինչ որ մեկ դեպք կամ ցանկություն կամ մի խոսքը ոչ մի ապացույց չկա։ Այսինքն հիմա նրանք չպաշտոնական չէ, ես ասում եմ ձեզ Դանիբեկյանի կայացած վճիռը արգելից դուք նորից ընդդում եք մի բան, որը իրականում չի համապատասխանում։ Չէ, որ այս տեսանյութը ապացույցն է նորից իշխանության կեղտոտ խաղերի։ Ինձ, այսինքն ինչ եք դուք կարծում, էլի, որ մենք պետք է այսքան ժամանակ ոչին բանի բնականաբար չդիմենք, որովհետև կարիքն էլ չկա, իսկ նախ մոտիվը չէ պետք հասկանալ, ինչի համար է պետք դա անել։ Օրինակ դուք որպես լրագրող կարող եք նաև ինչ-որ փոքրիկ հետաքննություն անցկացնել, թե ինչ կտա այդ մարդու ցուցմունք փոխել ընդհանրապես։ Պետք է այստեղից սկսել, չէ՞։ Վերջիվերջո մարդիկ կան, չէ՞, որ ուզում են իրանց կարողա թվում այն ինչ-որ լավ բան են անում, բայց չեն հասկանում, որ շատ սխալ բան են անում, շատ վատ բան են անում։ Ու իմիջայլոց ես դիմում եմ մեր, եթե կան ուրիշ աջակիցներ, ում մտքով նման բան կարող է անցնել, կամ ում նաև կարող է նորից օգտագործելով նման բաներ, ուղղակի հեռու մնալ նման բաներից, դա մեզ մենք ոչինչ չենք ուզում փոխենք այս գործի մեջ։ Ուզում ենք բերենք գրենք ստորագրենք։ Ուզում եք, որ այդ տեսանյութը կատարվածը կարող է այնտեղ ունեցած լինել առանց որևէ ազդեցության, հենց այնպես ինչպես նկարագրված։ Ես չեմ կարող ոչինչ բացառեմ ու չեմ կարող ոչինչ հաստատեմ։ Ես կարամ բացառեմ այն, որ մենք որևէ կապ չունենք ու չենք կարող ունենալ այդ ամենի հետ, որովհետև նպատակը չկա, հասկանու եք, իմաստը չկա այդ ամենի մեջ։